Գեղանկարչություն, որ թևածում են միտքն ու զգացմունքը, սերն ու գեղեցկությունը, գույնն ու լույսը, որ այդքան շռայլորեն մեզ նվիրում է մեր դիմանկարի հերոսը, աշխարհ, որ դառնում է տոն և միշտ մնում մեր սրտերում։ Սամվել Մարությանը։ Ողջույն, Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Եվ այսօր իմ ծրագրի հյուրն է եւ պատիվ ունեմ ներկայացնելու գեղանկարիչ Սամվել Մարությանին։ Բարև ձեզ, Սամվել։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն դուրս։ Տրամադրությունը։ Նորմալ, լավ։ Ահա։ Լավ։ Ահա, ճասեն։ Ամեն ինչ լավ է։ Ճասեն գերազանց, որ կար աշկու չտամ։ Լավ։ Ամեն դեպքում աչքից վախենում եք։ Հա, բանի՞ չէ։ Հա, վտանգավոր բան է։ Ես հավատում եմ այս բանը։ Ահա, նախախնամությանը հավատում եմ։ Լավ, հավատում եմ։ Այ ձեր կյանքում ինչ-որ տենց բան կատարվել է, որ աչքից իհարկե։ Թե մի զգուշ եք լինում։ Չէ, կատարվել է։ Ինչ է կատարվել։ Կատարվել է, դե չեմ ուզում անանալ, բայց եղել է, այս դեպքը եղել է, որ ասենք թե ինձ համար դա բան է, այդ հասկացողությունը բան է, այս բարձր հասկացողությունը կա այդ բանը։ Կա։ Հա, չգիտեմ դա վերին ուժերի հետ կապված է ինչ, բայց կա։ Դե եթե ժողովուրդը մի բան ասում է, ուրեմն նրա տակը մի ճշմարտություն կա։ Անպայման ժողովուրդը մեզ ճիշտ է իր մտքի և իր փիլիսոփայության մեջ։ Անպայման։ Նկարիչ Սամվել Մարության, այ ի սկզբանե ուզում եմ այսպեսի հարց տալ. Ի՞նչ տարբերություն կա նկարիչ և գեղանկարիչ հասկացողության մեջ։ Հա, իհարկե։ Նու ընդհանուր եթե վերցնենք իմաստային, հա, իմաստային նույն բանն է, ասենք նկարիչ գնալ, բայց այո, նա կսենս մի հատ հետաքրքիր բան պատմեմ այդ ձեր հարցի դիտված, ուրեմն հիշողություն մի հատ, մի օր նկարիչների միությունում տղեկով հավաքված, մեր նկարիչների տանը, այսպես մեր սրամ, ինչու մեր ընկերներից մեկի ցուցահանդեսներ չեմ կարող հիշել, ու որ թիմները դեռ չեմ կարող հիշեմ։ Բայց կարած ինչ որ վիճաբանության պես մի բան էր, որ կոնկրետ ինչ որ մի նկարչի մասին էր խոսակցությունը գնում, որ մեկը ինչ որ շատ այնց բանով, այդ կոնկրետ ինչ որ ուզմեր այդ բաներով, այդ ապացուցներով ուզմեր իմի բերել այդ նկարչի արվեստը բան եւ ասել, որ ինքը որպես նկարիչ, որպես կայացած նկարիչ եւ այլն, որ հաճելի զրույց չի դա, իհարկե, ասենք կոլեգայի կողմից կամ եւ այլն, դες խոսում եմ, բան։ Մեկ էլ այդ րոպեին մոտեցավ բանը, ուրեմն Հենրիկ Իգիցյանը։ Նա իհարկե բան էր, իր խոսակ, իր ռուսախոս բաներ ուներ, չէ՞, դες ինչ իրա։ Այո, այո։ Ինքը դες ռուսական կրթություն ուներ երևի։ Մոտեցավ այդ մեր ընկերոջը, անունը չեմ ուզում տամ, այդպես ասավ, «Ты хороший художник» или «Հակոբ Հակոբյան»։ Ասավ, ո՞, չէ, նույնպես ասում է, «Ты хороший живописец» или «Հակոբ Հակոբյան»։ Ասավ, «Я»։ Живописец գեղանկար է, չէ՞, լուրջը։ Ասում է, «Ты хороший художник» или «Հակոբ Հակոբյան»։ Ասավ, «Հակոբ Հակոբյան»։ Այսինքն, գեղանկարչությունը ինքը ինքնին մի բան հրաշք է, ասենք, որ ասենք գույնի զգացողության բան, ֆորմ, մի բան ասենք ամբողջ իր այդ միասին, ասենք գույնի բան է, այդ հրավառությունը գեղանկարչությունը, ասենք, ասենք, հա։ Իսկ նկարչությունը շատ ավելի փիլիսոփայական բան ունի։ Ահա։ Այդ կոնտեքստ ունի, քիչ ավելի իր ձևի մեջ, իր փիլիսոփայությունը ավելի տարածական է։ Ասենք իր բանը, այդ կոմպոզիցիոն իմաստով, իր խորությամբ, իր բանով, ասենք, ասենք թե նա մի քիչ ավելի բան, ասենք զուս գույներ կարող է առնել իր բանի մեջ, ասենք թե օրինակ Հակոբ Հակոբյան, ասենք նա համարյա մոնոխրոմ էր նկարը, բայց դա ֆանտաստիկ նկարիչ էր, նա մեծ նկարիչ էր։ Այո։ Իր ձևի մեջ, հա։ Այ դրա մեջ է նկարիչ եւ գեղանկարիչ, հասկացա։ Ես այսօր ինձ համար բան։ Օրինակ, Մինաս Ավետիսյանը գեղանկարիչ, բարձր գեղանկարիչ։ Նաև գեղանկարիչ եւ նկարիչ է։
Ասմեն գեր նկարչին, կոնկրետ նկարչին արտիստ, այսպես ասենք։ Նա դերասանն ակտոր են ասում, նա չէ, արտիստ չեն ասում։ Ահա։ Իսկ մենք դերասանն ենք արտիստ, բայց արտիստը շատ վեհանձն բան կա մեջ, էլի, իսկապես շատ սիրուն խոսք կա։ Այո։ Մենք նկարիչ արտիստ ենք, իհարկե արտիստ։ Իրեն իր արտիստի խառնվածքով, չէ՞։ Ընդհանրապես արվեստի մարդը, եթե կայացած մարդը ինքը դա կապչուն նկարիչը թե քանդակորդը թե դերասանական արտիստը այո եթե բարձր արտիստ որ արտիստը ասենք ասեն երևի լավ եկեք մի քիչ հետ ճամփորդենք հա ծնվել եւ մեծացել եք ծնվել եւ մեծացել են Կիրովականում ծնվել Ահա, ու Վանաձորը չի, ես Կիրովական եմ ծնվել։ Հա, այդ ժամանակ Կիրովական էր, ձեր համար դա մնացել է Կիրովական։ Հա, դե մի կապ չունի, որ դա ինչ-որ Կիրովի անունով է, կամ ասեք Լեննականցի, որ հպարտոյին ասում ես Լեննականցի եմ, ես էլ Կիրովականցի եմ։ Վանաձորը հետո ասենք իհարկե մի քիչ ավելին էց բանը։ Հա, սիրուն անունա, բայց դա ասենք Կիրովականը մեր, մեզ մոր Կիրովականը։ Կարևոր չէ որ դա Կիրովի անունով է կամ ինչ է։ Ինչու՞ մենք հեղափոխական անունով, հա՞։ Չէ, դա մեր քաղաքն է եղել, մեր մանկության օրանն է եղել։ Իհարկե շուտ եմ դուս եկել Կիրովականից։ 66-67 թվականին հեղափոխվել ենք Երևան։ Ու նոր արդեն սկսվել է մեր ճանապարհը դեպի Գեղանկարչության աշխարհ։ Ինչո՞ւ ասենք, հա Երևի։ Ահա։ Սովորել եք։ Արվեստի հետ կապված։ Այո։ Հա, իմ սովելը սկսվել է Ղուկաս Ղուկասյանի, ուրեմն Պիոներ պալատից։ Ահա։ Որ այնտեղ հերս տարավ այնտեղ։ Ու այդ ինչի տարավ, որովհետև հենց Ղուկաս Ղուկասյանի դիմացը, բանը, այդ կամերային տունն է։ Ահա։ Այդ Կոխտևայնի հոսպիտալը, այդ հիշում եք։ Այո, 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 այո։ Հա։ Դիմացը կամերային տունն է, այնտեղ այդ ժամանակ, երբ որ ինձ տարավ այդ բանը, այդ արվեստի ուրեմն օջախը, ինձ ասեք, ասես։ Ինքը այդ ժամանակ այդ կամերային տունը ինքը նոր հիմքից սկսում էր սարքել հայրս։ Հա։ Ինքն էր այդ շինարարությունը ղեկավարում։ Ահա։ Քյուրչյան Ստեփայի բանով այդ պրոյեկտով այդ շենքը սկսեց սարքել հիմքից միջև վերջ իմ հայրս սարքեց այդ շենքը։ Ու հպարտանում էր ինքը դրանով, ամբողջ կյանքը հպարտանում էր, որ այդ կառույցը իր հիմքից միջև վերջ ինքն է այդ ամբողջ այդ բանի շենքի ղեկավարելու շնորհությունը, որ իսկապես մի հատ հոյակապան։ Եվ այդ բաները ինքը տեսել էր, որ այդ շենքի այդ հիմքերը որ գցելուց, տեսել էր, որ դիմացը տենց բանկ է, Պիոներ պալատ կա եւ այնտեղ ինչ որ բանը այդ գեղանկարչության բաժին կա եւ այլն եւ այլն։ Եվ ծանոթացել էր այնտեղ, ասենք, մեր բանը իմ ապագա վարպետի հետ, Գեղամ Ասատրյանի, իմ հրաշք, իմ բանը Վաղամերիկ, ասենք, լավ, Լուսավոքի, իմ բանը վարպետը, մի հրաշք գեղանկարիչ, ուրեմն տարավ նրա մոտ։ Ես այնտեղ մի քանի տարեկան, այդ 9-10 տարեկան երևի, հա։ Իմը տարեկան։ Բայց դուք միջև այդ նկարում եք, ասենք հայտեսել եք, ոնց ասենք աշխարհի սաղ երեխեքներ նկարում են, ասես ես էլ եմ նկարում, սիրում եի, հա։ Ու տեսնում եմ ասենք։ Ինչ էի նկարում օրինակ։ Բնություն, ասենք, արևը թղթի աչք կողմում էի նկարում։ Ինչ կնկարի, ասենք, թե երեխեն, ասենք, բան։ Օրինակ այ բանը թե այդ ժամանակ երբ որ սկսեցի Պիոներ պալատը, ոնց առաջ չեմ նկարնես, մեկ եղել է այդ կրանը, որը որ ասենք այդ բանը, այդ կրունկը, որ ասենք այդ կամերային տունը սարքն է, ինձ շատ էր հուզել այդ բանը, այդ եւ նաեւ այդ երեխա հալով բարձանում է այդ կրանով գնում էի բանի մոտ, թողում էր, ես ուրակ էի, որ հիշում եմ, ապշում էր, որ հայրս թողում էր երեխայի, ու գիտեք ինչն է, գիտեք ինչ կրան էր, մենք չեն օգտագործում այդպես բաներ,
այդ կրունկների այդ բաներ տրուբա է սենց, որ ասենք մեջով բարձանում է աշճաներով, բարձանում է երբ մի 30 մետր բարձրություն էր դա, բարձանում է բանի մոտ, այդ կրունկավարի մոտ, ու հետը աշխատում է։ Պաստորեն երկնքից էլ, վարձունքից էլ նայում է։ Նայում է, իմպիոներ պալատը։ Իսկացողությունը։ Այդ զգացողությունը, ու այդ սիրեցի այդ կրունկը, ու նկարեցի։ Ինչ է դարքիրա, որ կրունկավար չեք դարձել։ Նկարեցու այդ նկարը, բան Եգիցյանի, բանը պատկերասրահ, մանկական պատկերասրահ, ցուցադրվեց ու մրցանակ ստացավ եւ իր կատալոգների մեջ դրվեց այն ժամանակ դեռ արդեն։ Այսինքն առաջին քայլերը, ուրեմն արվեստի մեջ արդեն ուրեմն կայացած, արդեն կայացավ, եղավ, գնաց արդեն, ու իր շնորհիվ իհարկե իմ սիրելի վարպետի Գևամ Ասատրյանի, Գևամ Ասատրյանը հրաշք հեղանկարիչ էր, ինքեն թատրոնի կինոյի նկարիչ էր, այդ Ջրորի մոտ ֆիլմը հիշում եք, այդ ֆանտաստիկ նա ֆիլմ, որ բաներ այդ նրա նկարիչն էր ինքը, եւ ինքը առաջի իմ ուրեմն քայլերը արվեստի մեջ իր բաներ, իր շնորհքներ, իր ուղություններ, ու այն անուրանալի բան կա, էլի, դա այսինքն ինքը իսկապես հիմ դրեց իմ սերը, դրեց իմ մեջ գեղանկարությունը, որ ասենք հետագայում դպրոց ավարտելուց հետո համարյա անմիջապես մի տարի հետո ես ընդունվեցի գեղարվեստի, այն ժամանակ կոչվում էր գեղարվեստա թատերական ինստիտուտ, մի բան է, ինքս գեղանկարիչ եմ հիմա, հա, բայց ես ընդունվել եմ բանը գեղարվեստա թատերական ինստիտուտի դիզայնի բաժինը, այսինքն ես որ ավարտել եմ դարել եմ դիզայներ մասնագիտությամբ, աշխատել եմ մի քանի ամիս այդ մասնագիտությամբ, այդ Վնիտեկ կարծես ասենք, բան այդ դիզայնի ինստիտուտ կա, այն ժամանակ արդյունաբերական արվեստ էր կոչվում, սովետական շրջանում, ինչ որ մեծ հիմար բան են դրել այդ բանին, այդ մասնագիտության անվանը, այսպես ասենք, էլի, որովհետև սաղ աշխարհը դիզայն ասեմ, մենք ասում ենք արդյունաբերական արվեստ։ Մենք սովետականացրել ենք այդ բանը։ Աբսուրդ անուն էր, էլի, ինչ կոչվում, այդ հենց արդյունաբերական արվեստի բան, զբաղվեցի, բայց հետո արդեն գնացի բանակ-բան եկա, ու հենց տեսա, որ չէ, ես չկամ այդ գործում, ինձ չի ձգում, ես իմ ուրեմն խորացա իմ գեղանկարության մեջ, իմ նկարության մեջ, իմ արվեստի մեջ, միջև ընդունվելս ես ուրեմն ասեցի դպրոցից, հենց տեսա, որ ուժը չի պատի, մի տարի գնացի մեր ինստիտուտում բանը, այդ գծանկարի բան ամբիոններում, բան այդ այսեք արվեստանոցներում գծանկար բան նստում է, ուսանող այդ նկարում է, ինձ սիրով ընդունում է, չէ ոչ թե պարապում է, հետները այդ աշխատում է, բանը այդ բնորդ էի նկարում, բան սենց բան հետաքրքիր սենց այդ ձևը, բայց նաև այդ ամեն ինչ հետել ունեի մի հատ հրաշալի վարպետ, մի հատ վաղամերիկ տաղանդավոր գեղանկարիչ, ուրեմն Համբարձում Թարզյանը, իմ հրաշք վարպետը, որ մի քանի ամսվա մեջ ինձ ուրեմն բերեց մի այդ անձ վիճակի, որ ես կարողացա գերազանց ստանալ և գծանկար, և գեղանկարը, այդ Համբարձում Թարզյանը մի հրաշք գեղանկարիչ, որ ողբերգական մահով իր ցուցահանդեսից, ուրեմն իր 40-ամյա բանը, եթե մի րոպե, եթե դա Համբարձումը 50-ամյակի բանը ցուցահանդեսներ պետք է կանար, ու շատ տրագիկ ձևով ինքը բանը եղավ, գնաց մի ամիս առաջ իր ցուցահանդեսի բացումից առաջ, Համբարձում Թարզյանը ինձ ուրեմն բերեց բյատնյած վիճակի, որ իսկապես ես կարեցա այդ բարդ ուրեմն ուսումնական հաստատությունը մեր հրաշք ուրեմն, որ հիմա ակադեմիա, ես ընդունվեի, իսկ միջև հետ էլ նաև իմ կոմպոզիցիայի իմաստով նաև իմ վարպետներն են և իմ սիրելի նաև ավակ ընկերները, որ հիմա Երևանում բանա մեծ գործնություն են ու եղել են և կան, ու բանա այդ Կարսյան եղբայրները, ուրեմն դա Լևոն Կարսյան Լևոնը և Կարսյան Էդիկը, մի հրաշք նկարիչներ, վարպետներ իրանց գործին,
Սենց կայացավ, սենց բան եղավ, այդ ես մտա գեղարվեստի սյուտ, ավարտեցի ու մտա մեծ արվեստ։ Եվ դարձակ գեղանկարիչ։ Բուրն ձևը մտա, հա։ Մտա ու տենց ծուցահանդեսներ։ Այս ավել դուք բազում ծուցահանդեսներ եք ունեցել աշխարհի տարբեր երկրներում։ Այ ամենահիշարժան ծուցահանդես, ամենաներկայանալիք ծուցահանդեսը, հիշում եք, դա որն է ձեր առաջին ծուցահանդեսը։ Գիտեք, բանը, սենց շատ երիտասարդ էի ու շատ տենց բանը, այդ ես որ հիշում, թե ինչքան էի աշխատում, հիմա մի քիչ ավելի բան եմ, զուսպ եմ իմ բանի գործ աշխատանքի մեջ, սենց ասենք, ես այն նկարիչները չեմ, որ ասենք, թե անընդհատ բանի մեջ է, ստեղծագործական պրոցեսի մեջ է, բայց դե մի երևի ինձ իմացողները կասես սուտ ես ասում, թե ինչի, որովհետև անընդհատ քո Facebook-ներում տեսնում ենք, ինչ որ դիմանկարներ ես անընդհատ Այն մեծ դիմանկարների շարք ունեք, հիմա կանցնենք այդ դիմանկարները։ Համարյա շաբաթը մի անգամ գոնե մի հատ ասենք ընկերոջ դիմանկարը հայտնվում, դե մա։ Հա, տենց է, բայց չէ, երիտասարդ տարիներին, ուրեմն իմ առաջին անհատական ցուցահանդեսը եղավ, ուրեմն Չարեն Ցավանի քաղաքային պատկերասրահում, դա մի հատ ուրեմն հրաշք ցուցահանդես բացեցի, այսինքն քանի տարեկան է, բանակից հետո գնացի, ուրեմն դա 83 թվին իմ առաջի անհատական ցուցահանդեսը եղավ Չարեն Ցավանի քաղաքային պատկերասրահում։ Ուրեմն դա 23-ին 24 տարեկան տղա է, բայց բավականին մեծ ցուցահանդես բացեցի։ Այսինքն ինձ համար այնքան մի հատ բան էր դա, այդ այնքան մի հատ բարձր ինձ համար այդ արարողությունը, անհաղթահարելի։ Արեցի, բայց արեցի ու գիտեք ինչն է ինձ համար, ինչքան մեծ պատիվ կար այդ բանի, այդ ինձ համար, ինձ համար ինչ մեծ պատիվ էր, որ ներկային իմ ավակ ընկերները, տաղանդավոր գեղանկարիչներ այն ժամանակ, ասենք որ անուններ տամ հիմա, որ բանը, ուրեմն այդ Հենրիկ Գարուկյան, Կարո Մկրտչյան, ուրեմն բանը այդ և այլն, ասենք, ես տեսա քիչ էլ անուններ կտամ, բայց իմ դրանք արդեն գագաթներ են, դրանց անունները որ տալիս եմ, այս ժամանակ ասենք, թե դրանք Վարամ Թաթիկյան, ու ասենք Վարամ Թաթիկյանը նկարիչ չի, բայց արվեստաբանը, հրաշք մի անձնավորություն, գորգի բան։ Եվ հպարտություն էիք զգում այդ մարդիկ։ Հպարտություն էի զգում, որ այդ մարդիկ կարծիք էին հայտնում 24 տարեկան մի երիտասարդի, որը գաղից մեծ գործ է բռնել ու թեզ մի հատ մեծ ցուցահանդես է բացել, իսկապես շատ մեծ ցուցահանդես է։ Ինձ համար դա բավական է, ծավալային գործեր էին, բան ասենք։ Եվ ամենակարևոր ձեր կյանքի, որովհետև կարծես ձեր կյանքի։ Այսինքն իրանք համարել են, որ ինքը նկարիչ է, պետք է նկարչի ցուցահանդեսը լուրջ բացեն, բան Հայաստանի բան առաջյալիքը, բան այդ հեռուստատեսություն եկավ, նկարեց, ցուցադրեց, ու այդ ցուցահանդեսը հետո հետո է թենց մեր նկարիչները մեր շուկով գնացենք մեր դաչը, ասենք տետեղ դաչը նկոք էր։ Նշեցի կամպայման չէ։ Լուսակերտը մեր այդ բանը դաչը, մեր դաչը նա հիմա էլ կա բան, այդ ձորի մեջ այդ խնջույք արեցինք, առաջի բանը, մուտքն այս, ասենք, երիտասարդ նկարչի մուտքը, հենց դեպի մեծ արվեստ։ Պորտքումով գնացել է, այստեղ են արի իրան բան ենք, էլ ինենց դուխտանք իրան, էլ իսկապես տենց եկան ընդեղ Թաթիկյանը երգեց, ասենք, մեր ընկերը բան այդ մեր Վարամ Թաթիկյանը հրաշք մեր, ուրեմն ընկերը բան ասենց, մյուսները ասենց բան։ Հա, բավականին բան, ու այդ ցուցահանդես տեղափոխեցի Երևան ժորնալիստների տուն այն ժամանակ։ Իհարկե ավելի փոքր չափով, որովհետև բանը ժորնալիստների տունը, եթե հիշում եք, մի չանս կմեր այդ ցուցահանդեսը կանեմ, բան այդ ժամանակ, այնտեղ մի քիչ ավելի ծավալով փոքր բան արեցել։ Ու գնաց տենց, ասենք, իմ բանը ցուցահանդեսային բանը, ասենք, սկսեցինք մի բանը, տեղային ցուցահանդեսներ, հանրապետական բան, միջազգային բան, տենց գնում ենք, միջև ես 88 թիվը, ուրեմն, 88 թվին, նաև, չէ, 88 թվին չի համար 88 թիվը հիշեցի, 88 թվին
նկարիչներ միության անդամ դարա։ Երիտասարդ դելի բավական 88 թվականին չկան է, 88 թվին 29 տարեկան տղա է, էլի նկարիչների միության անդամ, որպես այդ ժամանակ այդ տարիքում, ասենք, նկարիչների միության անդամ։ Քիչ հապատահում այդպիսի բան։ Քիչ կար, քիչ կար այդ դեպքեր բան, բայց սա արդեն որ գնահատեցին իմ արվեստը, իմ աշխատանքը գնահատեցին ու որոշեցին, որ ինձ միության անդամ ընդունեն։ Ու շատ բաներ, ցավալի պահեր այդ, որովհետև երկրաշարժն եղավ, ու երկրաշարժից պետք է այդ հենց երկրաշարժի օրը պետք է լիներ կամ մյուս օրը պետք է լիներ, որ դենց ասենք բանով այդ շուկով պետք է տային ես մենց էլ ինձ հանդիսավոր պետք է տային մեր տոմսերը, ասենք այդ տարվա անցած միության անդամների տոմսերը, բայց Արայիկ Շիրազը կանչեց Սուսուփուս դենց տվեց, ասաց տղեկ ջան, տոմսերը ձեր, գիտեք ինչ վիճակ է, սենց սաղաց սենց պանի մեջ ենք, սկի մեջ ենք, էլ է։ Դիմանկարի վարպետ, այսպես են նրան բնորոշում։ Բազմաթիվ ցուցահանդեսների է մասնակցել մեր դիմանկարի հերոսը, բայց նրա դիմանկարների շարքը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում։ Նա պատկանում է այն նկարիչների շարքին, որոնք կարողանում են տեսնել և զգալ անհատի կերպարը։ Նա ունի մի գեղեցիկ սովորություն, իր բոլոր ընկերների ծննդյան օրերը շնորհավորում է իրենց դիմանկարներով։ Դու ունես դիմանկարների շատ մեծ շարք և հիմնականում քո դիմանկարներում նկարված են քո լավագույն ընկերները, նկարիչներ, արվեստանոց։ Հա, հիմնականում իմ նկարիչ ընկերներն են։ Եվ քո ընկերներից մեկը քեզ Facebook-յան ընկերներից մեկը, որը միշտ շատ հետաքրքիր խաղեր չէ, շատ հետաքրքիր վերնագրեր է ընտրում և հավաքում բոլոր նկարիչների ու արվեստասեր, արվեստագետ մարդկանց վերնատուն 22-ս անունով, Ալիկա Ասատրյան եւ ասեց որ խենթ ու խելավ լավ ընկերներից, այո, եւ ասեց մեհրաշք նկարիչն է, որ նրա անունը ես դրել եմ Սիրո Փոստատար, որովհետեւ նա բոլոր իր ընկերների ծննդյան օրերի հետ կապված նկարներ ա նվիրում, դիմանկարները, եւ նվիրում է, գրում է շնորհավոր ծննդյան օրը։ Դա ճիշտ է, որ ինքն այն Սիրո Փոստատար ասում։ Ահա ինքն ասեց, որ դեր անունը դրել է Սիրո Փոստատար, որտեղ դուք ոչ մեկի ծննդյան օրը չեք մոռանում եւ միշտ բոլորին շատ արժանապատվում են, հիշում եք եւ այդ որ ինքը գրեց իմ մասին, ես ուղղակի շատ հուզվեցի, որտեղ արդենս որ ինքն է Սիրո Փոստատարը, բայց ինձ այդ բանովը, այսինքն այդ ինքը, որտեղ ես արդեն երրորդ տարին է, երևի երրորդ տարին է, որ իմ ընկերների, ես հիմնականում շեշտը դնում եմ իմ նկարիչ ընկերների վրա, որտեղ կա նաև դասականերին եմ նկարել, ասենք իմ, ասենք թե, իհարկե դասականերին եմ քիչ ուրիշ թեմա է, նա պետք է կայանա, ես ամեն ինչից հետո, եթե ես բանա, ես իմ նկարիչների, ասենք թե ընկերների պորտրետները, երբ որ արդեն ամբողջացվի, և այսա դա ուրիշ, մի քիչ ուրիշ զրույց է, այսա բան կանցնեմ դրան, անցնելու եմ իմ դասականներին, հայ դասականներին, ասենք դրանք կլեն գրողներ, երաժիշտներ, կոմպոզիտորներ, կանցնեմ իմ դասականներին, դա մի քիչ ավելի խորը թեմա է ինձ համար, ավելի բան է, այդ սպասում եմ դրան։ Եվ մի պատմություն ուզում եմ անպայման ասել, որ Լյուդմիլան Գերմանիայից ձեզ բարևներ էր ուղարկում, մի փոքրիկ պատմություն պատմեց, որ դուք, ուցե դուք պատմեք այդ պատմությունը։ Հա, այդ էլի Ալիկի բան էր։ Մոռացված Ալիկի հրավառություններից մեկն էր դա, այսինքն Ալիկի վերնատան միջոցով էր տենց բաները, տենց շատ հանկարծակ ինչ-որ մեկին ասենք գտնում էր ու կապը միրար բան, ու այսինքն սա միատ շատ հետաքրքիր, միատ ուրեմը Facebook-յան իմ ընկերների մեջ, իմ Facebook-ում ուրեմը բավականին բան, այդ հրընդալից ասենք, տենց ինչ-որ հրավառություն եղավ ու ժողովուրդը շատ հուզված էր այդ պատմության վրա, տարօրինակ ձևի հուզվել էր։
որը դուք մոռացել եք, ես բացարձակ չէի հիշում, որովհետև ասեմ ձեզ, Լյուդան ուրեմն այդ փոքր բանտիկավոր աղջիկ էր, որ մեր հայաթի մեր երեխեքից մեկն էր, ասենք, մեր դպրոցական, որ սուսուփուս գնում էր իր բանը, պայուսակուսին գնում էր, գալիս էր, քույրեր էին իրանք, ուրեմն մեր կողքի պաձեզ դում էին, վերևի հարկը, քույրեր էին, չորս քույր էին, չորս քույր էին, Լյուդան երրորդն էր երևի մեջներից այդ քույրերի, մեր բանը Օֆիկի ու Նոբելի, ուրեմն դուստրն էր, մեր շատ հրաշալի հարևանները, հենց Նոբելը մի երաշխիք ազնվորություն էր, այսինքն Նոբելը կայմ գարցիք, Օֆիկի չկա, միանկյան խոսացի ասավ բանը, մաման չկա, ասավ պապան կա, Նոբելի աղջիկն էր, ու բանը այդ Լյուդան, ուրեմն ինչ է արել, մի անգամ շարադրություն է գրել այդ բանը, այդ ինչ-որ ֆիզիկա հետ կապված, ինչ-որ, ինքը թեման վերցրին, ազատ շարադրություն են տվել, ինչ-որ դպրոցում, ինքը վերցրել ու շատ ծավալում միած շարադրություն է գրել, կարդացին ֆեյսբուքյան ուրեմն մեր ընկերները, դուք էլ կարդացիք, տեսեք, ինչ խորը, այսինքն դա 6-րդը, 7-րդ դասարանի ուրեմն աշակերտու գրած մի շարադրություն էր, բայց դրամատիկ խորը փիլիսոփայական մի հատ բան էր, դա գործ էր, ու ինքը ինքան ծավալուն էր գրել, դա կարելի էր մի հատ փոքր գրքույկ բանել դրանով հետ, հասկանում եք, այսինքն մի հատ սենց բան կա, ու ինքը դուրը հենց թաքում է մեր, մենք առաջի բան, առաջի երկրորդ հարկ էր մեր շենքի մեջ, այդ հենց էր դասավորված, որ շենքը մեր այդ տունը մեր առաջի երկրորդ հարկ ունենք շենքում, էլի ավտոտնակը բանը կողքից, առաջի հարկը իմ արվեստանոցն էր, փոքր դեպտեղ, որտեղ աշխատում է ես, ու ինքը տեսել է, որ էստես պատուանից, որ խաղում է, ինքը պատուանի դիմացը բան երեխեք էտ տեսնում է, որ նկարի չէ, ինքը բան, ու չի իմանում, ասենք, դին չի շվվել բան, ինքը ասենք, բայց մեկ էլ տրենց շատ բանով, իմ երեխեք էտ էր խաղամ ինքը դուրսը բան, բայց ասենք, դին չեր ճանաչում ես բանով, դուրը թաքո տեսնում եմ երևի բան, որ ինքը իրա պատմելով էր արդեն, իրա պատմելով նոր սկսեցի կամանց վերհիշել, էլի ամեն ինչ էլ է, տեսնում մի հատ ինչ-որ տետրա ձեռքին, ու ամոթխած ինքը կանաց, ինձ ասում է, բարև ձեզ, ասում է, հա, բանը այդ Սամվել ձյա, սենց մի հատ խնդրանքով եմ ձեզ մոտ եկել, սենց մի հատ շարադրություն եմ գրել, ինձ ասեցին, որ պետ բանը, եթե կարաս, բանը պատկերազարդ ինչ-որ բան արել, նկարազարդ ես քո տետրակի մեջ, տետրակի մեջ տեսնենք ինչ է, ասենք այդ քո մտածած մտածը թեմայի այդ բանը էր իմաստով բան, բայց ասում եմ, քանի որ ես ասում եմ, չեմ կարա, ասում եմ, ես մտածեցի, որ կարող դուք ինձ օգնեք, հա, ասի, վայ դու դա ջնասի, այլա, արի ասի, ա ջնասցա, արի տեսնեմ ինչ է բան, նայեցի, կարդացի ու ես հետո հիշում եմ, որ իսկապես հիմա էլ, որ նոր կարդացի այդ ամեն ինչը վերհիշեցի, այդ երեխու ուրեմն գրած էս բանը, ասի կանեմ, ասի սիրված ջան, ասի կանեմ, ասի կտանես և կներկայացնես, կտեսնես, որ իսկապես քո արած գործը շատ մեծ է, այդ շահադրությունը իսկապես հրաշալի մի բան ես գրել դու, դու այդ հասուն գրողի, ասենք, մտածելակերպ ունես ես պայմը, նայում եմ այդ 7-րդ դասարանը գրած չի, ուրեմն դու ներքուստ ունես այդ տաղանդը, չէ, և տեսակ արդեն նկարները, իհարկե բանը այս պայն չգիտեմ, այդ հնարավոր չի ասենք ցածրել բան, բայց կարա մտնեն ասենք թե իմ բանը, հա, ես կցուցադրեմ անպայման, և այլը, տենց ես ձևի ու և նկա պատկերազարդեցիք էդ, հա, պատկերազարդեցի և բանը այդ նկարները տարելով այդ ուսուցչուհին ուղղակի ցնցված է եղել ասենք թե երեխու վերաբերյալ, ու տեսել է, որ ասենք թե այդ իրա ձևի գործը չի, դա ասենք տվել է ինչ-որ պրոֆեսոր նկարիչ է արել, բան ասենց և այն բան, հա, ու տենց այդ տետրը մնում է այդ իրա դասատույի մոտ, ուսուցչուհի մոտ է մնում, ու անցնում է, այսինքն դա գիտեք որ թիվն է եղել, դա եղել է 84-85 թվերը երևի, ու այս քան ժամանակ այդ ուսուցչուհի մոտ է եղել, ու մի օր այս վերջ ես մոտ օրերս ասենք թե որ այդ նոր ինքը որ ֆեյսբուքեր դրել,
իրան զանգումա, թե ասումա, արի լյուդա ջան, արի ես քեզ մի հատ բան ունեմ, անակնկալ ունեմ, էլ ու այդ այդ տալիս է, այս երեխը շատ ուզում է, աղջիկ արդեն, երեխային ասում արդեն, արդեն երեք թորնատեր կինա արդեն, ասենք։ Եվ այդ պատմությունը 30 տարի է լրության մեջ։ Լրության մեջ, ուրեմն սենց ինքը պատկերացրեք ինչքան հուզված կլինի։ Այո։ Եվ պատկերացրեք, թե ես ինչքան հուզվեցի։ Եվ ինչքան հուզվեց ալիկը, ալիկը, որ ասենք, թե ալիկը կարծես կապող ուղղակի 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 ալիկը ամիջապես բան արա, որ ինձ ուրեմն ուղարկում այդ ամեն ինչը, ու գրում է, այսինքն այդ բանը, որ բանը բռնվի, Սամո ջան, տես ինչ եմ անում, այսենց, ես իսկապես շատ հուզվեցի, հետո լյուդա հետ արդեն, որ ընկերացանք, Facebook-ով բան, տեսա, որ են լյուդանա, նույն լյուդանա, բայց արդեն տարիքով, ինք ասեք թե մեր արդեն… Բայց արդեն տարիներ են ասել։ Արդեն տարին են ասել, արդեն իրանից մեծ զավակ ունի արդեն, բանց են զիրան են։ Սամվել, մեր ժամանակը ափսոս, որ այնքան երկար չի, որ մենք կարողանանք ամեն ինչի մասին խոսել, բայց մի այսպիսի հարց եմ ուզում տալ, ասում են շատ խոշոր հիզոթերիկ, գիտությամբ զբաղվող ճանաչված Օշոն ասել է, եթե դու չես կարողանում ասել ոչ, քո Այոն անիմաստ է։ Այ ինչ հաճախականությամբ ես կարողանում մարդկանց ասել ոչ եւ կարողանում ես ասել։ Չէ, շատ դժվար է ոչ ասելը։ Ես ոչ չեմ կարող ասել։ Ահա։ Այսինքն ոչ միայն այն դեպքում կարելի ասել, եթե դա դրական լուծում ունի, ասենք այդ քու ոչ է, էլի։ Կա չէ՞ թե զբաղ որ ասենք։ Կարաս ասես ոչ, բայց ասենք դա հակառակ ասենք թե բան է, էլի, այնպես։ Հարցի, ասենք դրական բանը այդ պատասխանել է, ասենք քու ոչ է, էլի։ Միայն այդ դեպքում ասենք թե ես չեմ կարող ոչ կարելի ասել, ասենք մարդուն ոչ, ասենք եթե ինչ-որ մեկը քեզ ինչ-որ բանով դիմում, ասենք գոնե չես կարող ասես 4 համակ ասես ոչ, էլի, ասես կարաս ասես։ Ոչ, հա, չէ, ոչ, չէ, ասենք կարակ բանը տեսնեմ, եթե կարամ, կանեմ, բայց երբեք ոչ չեմ ասել, այ դեպս այդ կտրուկ չեմ կարացել ես ոչ մեկին ոչ ասել, հա։ Այո։ Իհարկե։ Սամվել, դու երեխաներ ունես եւ նաեւ թոռներ։ Նկարում են թոռնիկները։ Իհարկե։ Իմ ես 7 թոռ ունեմ։ Օ՜։ 7 թոռ ունեմ։ 4-ը ստեղ են։ Ահա։ Ամերիկայում եսել նահանգներում։ Ահա։ Չգիտեմ, հա, ստեղ եմ, 3-ը ուրեմն Հայաստանում։ Ահա։ Իմ մեծ թոռը Հասմիկն է, բանը, այդ որ Երևանում եմ մնում, իմ Շուշան դստրից ուրեմն 3 աղջիկները, ուրեմն Հասմիկը, Անին եւ Ռիփսիմեն։ Մեկը մեկից հրաշք իրանց նկարչության մեջ, իրանց… Այս տեսանից սկսեցիք թորնիկների մասին խոսել, աչքերդ պլպլաց։ Իրանց ֆանտազիաներով, իրանց են մանկական, իրանց այդ հրավառությունով, իրանց նկարչության մեջ։ Ցավոք սրտի, մեր եթերաժամը ավարտվեց, ուզում եմ շնորհակալություն հայտնել քո բոլոր թորնիկներին, պայծառ լուսավոր ապագա իրենց հայրենիքում, եւ գա այնպիսի մի օր, որ մենք շատ ոչ թե ուրախանանք, որ օտար երկրում հայրեն ենք սովորում, այլ ուրախ լինենք, որ մենք ապրում ենք մեր հայրենիքում, մեր սիրելի։ Իհարկե, իհարկե։ Բայց վերջում ցած մի հատ հետաքրքիր բան ասեմ ես ձեզ, էլի, ուղղակի դրա հետ կապված։ Մեր բանը Արթուր Մեսյանը, այո, ուրեմն իրան բանը ինչ որ հաղորդման ժամանակ հարցում են, ասում են, դուք ապրում եք բան Ամերիկայում, սենց եւ այլն, եւ այլ, ասում է ոչ, ասում է ես ապրում եմ Երևանում, բայց բնակվում եմ Ամերիկայում, հիմա մերն է, մեր սիրտը լեռներում է, բայց մենք բնակվում ենք այստեղ, մենք չենք ապրում Ամերիկայում, կներեք, մենք բնակվում ենք, մենք ապրում ենք Հայաստանում, մենք ապրում ենք Երևանում։ Լորվա ազնվությունը, անկեղծությունը, բարությունը եւ գեղանկարչական շնորն է զարդարում այսօրվա մեր դիմանկարի հերոսին, որն երբեք իր սկզբունքներին դեմ չի գնում
սիրում է նկարել, նկարել և նկարել.